Սահմանադրական դատարանը քննում է Հայաստան և պատիվ ունեմ դաշինքների, զարթոնք և հայոց հայրենիք կուսակցությունների դիմումը, կենտրոնական ընտրական հանձնաժողովի հունիսի 27-ի որոշումն անվավեր ճանաչելու պահանջով։ Գործի դատաքննության ժամանակ զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցության գործադիր մարմնի պատասխանատու Արա Զոհրաբյանը միջնորդություն ներկայացրեց սահմանադրական դատարանի դատավոր Վահե Գրիգորյանի գործի քննությանը մասնակցելու անհամատեղելիության հարցը լուծելու մասին։ Անկողմնակալության առնչությամբ մարդու իրավունքների եվրոպական դատարանը ներկայացրել է հետևյալ դիսկովեշումը մեջբերում։ Դատարանը գտել է, որ որոշելու համար արդյոք դատարանը 6-րդ հոդվացի առաջի կետի իմաստով կարող է համարվել անկախ, պետք է աշվի առնել ինտերալիա դրա անդամների նշանակման կարգը, նրանց պաշտոնավարման ժամկետը, արտաքին ճնշումների դեմ երաշխիքների առկայությունը եւ այն հարցը, արդյոք մարմինն ընկալում է որպես անկախ։ Ինչ վերաբերում է անկողմնակալության հարցին, ապա այս պահանջի մասով գոյություն ունի երկու ասպեկտ։ Նախ, դատարանը պետք է սուբյեկտիվորեն ազատ լինի անձնական նախապաշարմունքից կամ կանխակալությունից։ Երկրորդ, այն պետք է նաև օբյեկտիվորեն անկողմնակալ լինի, այն է, պետք է ապահովի բավարար երաշխիքներ բացառելու ցանկացած օրինաչափ կասկած այդ առումով։ Անկախության և օբյեկտիվ անկողմնակալության հասկացությունները սերտորեն կապված են, և դատարանը դրանք հաճախ միասին է դիտարկում։ Այս նորմերի, ՍԴ և ՄԵԴ մեկնաբանությունների լույսի ներքո գտնում ենք, որ առկա է Նիկոլ Փաշնյանի նախկին ներկայացուցիչ Վահե Գրիգորյանի կողմնակալության վերաբերյալ օրինաչափ կասկած։ Հայաստան դաշինքի ներկայացուցիչ Արամ Վարդևանյանը եւս միջնորդությամբ հանդես եկավ։ Դաշինքի կարծիքը փոխանցեց, ընդգծելով դատավոր Գրիգորյանը կանխակալ վերաբերմունք ունի Հայաստան դաշինքի առաջնորդների եւ անձնապես երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ։ Սահմանադրական դատարանը թվով 3 աշխատակարգային որոշումներով ինքնին արձանագրել էր Վահե Գրիգորյանի Ռոբերտ Քոչարյանի օրինական շահերին վերաբերող գործերով քննությանը մասնակցելու անհնարինությունը։ Տվյալ դեպքում Արա Զորավյանի կոմից ներկայացվածը ինձ առնվազն հայտնի չէր, եթե հայտնի լիներ, ի դեպ ևս դա կներկայացնեի։ Այսինքն, այլ կերպ ասած, միանում եմ պարոն Զորավյանի կոմից ներկայացվածին։ Սահմանադրական դատարանի անդամ Հրայր Թովմասյանն էլ նկատեց, որ միջնորդությունն այս փուլում Սահմանադրական դատարանի կողմից քննության առարկա չի կարող դառնալ։ Դատավոր Երվանդ Խունդկարյանն էլ համաձայնեց Հրայր Թովմասյանի հետ և նշեց, որ ներկա փուլում նման հարց չեն կարող քննարկել։ Հարցը բարձրացվել է ոչ միայն այդ գործի շրջանակներում, բարձրացվել է նաև այլ գործերի շրջանակներում ևս, և Սահմանադրական դատարանը ունեցել է իր համապատասխան վերաբերմունքը տվել հարցի վերաբերյալ։ Ես կարծում եմ, նաև կարող է նման տպավորություն ստեղծված լինել և դատավարության մասնակիցների, և հանրության մոտ ելնելով այն հանգամանքից, որ նույն անձը, ում մասնակցության անհնարության հարցը հիմա բարձրացվում է, ոչ թե գործի քննության ընդունելության փուլում էր բարձրացրել մեկ գործի շրջանակներում քրեական օրենսգրքի 301 հոդվածի սահմանադրականության հարցը քննության առնելու առումով 3 դատավորների մասնակցության անհնարության հարց, այլ այն փուլում, երբ որ արդեն գործը քննության ընդունվել էր, և անգամ այդ միջնորդությունը հիմք էր հանդիսացել դատավորներից մեկի լիազորությունները դատարացնելու համար ազգային ժողովի կողմից համապատասխան դիմումով սահմանադրական դատարան դիմելու։ Այնպես որ պրակտիկան այնպիսին է, որ և դատավորի դրսևորած վարկագծի, և սահմանադրական դատարանի կողմից կայացրած որոշումների կողմերը կարող են այդ միջնորդությունը բարձրացնել, այլ խնդիր է, որ այդ միջնորդությունը ինչպիսի վերաբերմունքի կարժանանա սահմանադրական դատարանի կողմից։ Արդեն բուն գործի քննման ժամանակ սահմանադրական դատարանի դատավոր Էդգար Շաթիրյանն ընթերցեց ընտրությունների արդյունքների վերաբերյալ հայցվորների պահանջները։ Շաթիրյանը շեշտեց, որ դիմումները ունեն տարբերություններ և նմանություններ։ Ընդհանուր առմամբ քաղաքական ուժերը հիմնվում են արտահերթ ընտրությունների վերաբերյալ կենտրոնական ընտրական հանձնաժողովի ամփոփիչ որոշման վրա։ Հաշվի առնելով պահանջների ընդհանրությունները, դիմումները միավորվել են։ Հայաստան դաշինքն առանձնացրել է վարչական ռեսուրսի կիրառումը, ընտրողների ոչ հստակ տվյալները, զինվորականների քվեարկության կասկածելի հանգամանքները, ճնշումները։ Զարթոնքն ընդգծել է ազատության հիմնարար սկզբունքների խախտումները, բարձրաստիճան պաշտոնյաների մասնակցությունը, ագրեսիվ կոչերը։ Հայոց հայրենիքն ընդգծել է ընտրողների իրավունքների խախտումները, քվեաթերթիկների ձևերը, վարչական ռեսուրսի տոտալ կիրառումը, ընտրողների կամքի վրա ազդեցությունը, հավասարության խախտումները, ճնշումները։
հաշվի առնելով իմ այն առաջարկությունը, որ մենք չպետք է սահմանափակենք դիմող կողմերին իրենց լիարժեք դիրքորոշումները ներկայացնելու ամբողջ ծավալով։ Հետևաբար առաջարկում եմ, որպեսզի հնարավորություն տալ պարոն Վարդովանյանին շարունակել վաղը, այնքան ինչքան իր դիրքորոշումը լիարժեք ծավալով նա կարողանա եւ ցանկություն ունի ներկայացնել։ Սահմանադրական դատարանը գործի քննությունը կշարունակի վաղը 10:00-ին։